Եվսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն անպայման դիտեք մինչև շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության համար դրված է խնդիր ստեղծել պրոֆեսիոնալ բանակ, իսկ այդ պրոֆեսիոնալ բանակ կոչվածը վերաբերվում է կոնկրետ մարտական գործողությունների համար պատրաստված մարտկանց խմբի սպեցնաս կոչվածին, բայց ավելի բարձրակարգ, որովհետև պատերազմելու համար են նրանք նախատեսված լինելու։ Եվ հետո Հայաստանի Հանրապետությունը ունի զենք գնելու խնդիր, պետություններ կան, որոնք հրաժարվում են մեզ զենք վաճառել, ակնհայտ ինչ-որ պատճառներով, որոնք բնականաբար վերաբերվում են իրենց ու Ադրբեջանի լավ հարաբերություններին, ու իրենք չեն ուզում Ադրբեջանի թշնամուն, այսինքն մեզ զենք վաճառեն։ Չնայած նրան, որ այս ամեն ինչը Հնդկաստանին դուրս չեկավ ու Հնդկաստանը Հայաստանի Հանրապետությանը վաճառեց զենքեր, ու մենք պատրաստվում ենք հերթական զենքերը գնենք Հնդկաստանից, հիմնականում Հայաստանի Հանրապետությանը պետք են պաշտպանողական զենքեր, որովհետև երկիրը ենթարկվում է հարձակման, այլ ոչ թե դու ես մտածում հարձակման մասին, և դրա համար ստեղծված է մի ծրագիր Հայաստանի Հանրապետության բանակի վրա ներդնել մեծ գումարներ, ու այդ գումարները բնականաբար ներդրվելու են քո անվտանգության ոլորտին, ու ինչ-որ Բելարուսի նախագահ այլևս իր ելույթներում երբևիցե Հայաստանի մասին խոսելիս չի հնչեցնի, որ Հայաստանը չունի անվտանգություն, չունի տաշնակից պետություններ, աջակցողներ, ու Հայաստանը միայնակ է տարածաշրջանում, եթե չմիանա Ռուսաստանի Դաշնությանը, սրանք Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի դուրս տված հիմարություններն են, որի պատճառով էլ այսօր մենք բնականաբար ավելի հզորանալու ենք։ Հայաստանի Հանրապետության բանակին իրականում շատ բան հարկավոր չէ, այնպես չէ, որ մենք ոչինչ չունենք ու զրոյից պետք է գնենք։ Հայաստանին վաճառել են զենքեր, և այդ զենքերը Հայաստանի Հանրապետությանը մեծ հնարավորություններ են տալու Ադրբեջանի դեմ տարվող ռազմական գործողությունների ժամանակ։ Իհարկե, դրանք ևս կնպաստեն, որ սահմանի խախտումներ քիչ լինի, որովհետև Ադրբեջանը արդեն հետաքրքրվել է ու իմացել է, թե Հայաստանին օրինակ ինչ զենքեր կարող է վաճառած լինեն Հնդկաստանից, ու Ադրբեջանը մտավախություն ունի, որ իրենք կձախողեն, եթե ձեռնարկեն ռազմական գործողություններ ընդդեմ Հայաստանի Հանրապետության, և այդ ձախողումից հուսափելու համար Ալիևը մտածում է, որ ինքը պետք է ուղղակի անի գործողություններ, որով իր ժողովրդին հետ կպայի պատերազմի մտքից, մինչև այսօր Ալիևը սերմանել է իր ժողովրդի մեջ, որ ինքը գրավելու է ամբողջ Հայաստանը, և տարածաշրջանում լինելու են իրենք ու թուրքերը, հիմա Ալիևը պետք է ամեն ինչ անի, որ իր ժողովրդին հետ համոզի, այլևս Ալիևից չպահանջեն նոր տարածքներ, չնայած նրան, որ տարածաշրջանում Ալիևը իրեն թագադրել էր որպես տարածաշրջանի արքա, մինչև այն պահ, երբ Իրանից իրեն զգուշացրեցին, որ ինքը տարածաշրջանում դեռևս միայնակ չէ, իսկական արքաների կողքին է Ալիևը ապրում, և այդ արքաները կարող են ամեն վայրկյան Ադրբեջանին ցույց տալ իր տեղը։ Իրանի կողմից արված զորավարժությունները հենց այնպես չէին, Իրանը կարողացավ այդ զորավարժություններով Ադրբեջանին ու Թուրքիային իրենց տեղը ցույց տալ բաներ հասկացնել, ու Ադրբեջանը իհարկե հասկացավ պահի լրջությունը, որ Ալիևը անցել է բոլոր չափ ու սահմանը, իսկ այդ ամեն ինչը հանգեցնելու էր Լեռնային Ղարաբաղի կորստին, և հենց իրանցների ձեռքով էլ Ադրբեջանը հասնելու էր իր պարտության։ Ադրբեջանական զինված ուժերը 20 թվականից հետո սկսել են քիչ զինվել, չնայած նրան, որ Ալիևը իր բանակին պահում է մարտունակ, բայց այդ մարտունակությունը կարճ կտևի, երբ Ադրբեջանը Հայաստանի վրա հարձակվի ու կորցնի մի քանի դիրք, այլևս այդ փառքը կվերանա ադրբեջանցի զինվորի աչքերից։ Եվ այսպես ուշադրություն, հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Լարսում կրկին իրավիճակը լարված է, և այս անգամ խնդիրը վերաբերվում է հերթերին, Լարսում գոյացություններ են, և այդ հերթերի գոյացությունների պատճառը Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետությունից և այլ երկրներից ժամանած բեռնատարերի խիստ ռենգեն զննում անցնելն է, որը առաջացրել է երկար հերթեր, և մարդիկ ամիսներով նույնիսկ սպասում են իրենց հերթին, միայն արտահերթ են սպասարկվում այն բեռնատարերը, որոնց մեջ լինում է շուտ փչացող մթերք։
Եվ այսպես, Վրաստանի և Ռուսաստանի պատերազմական իրավիճակի հետ կապված Հայաստանի Հանրապետությունը տուժվում է և Հայաստանը կարող է մի օր զրկվի Լարսից, որովհետև Վրաստանը և Ռուսաստանը ունեն վատ հարաբերություններ ու մի օր Վրաստանը կամ Ռուսաստանը որոշում է, որ վերջ փակում են սահմանը և չպետք է լինի Ռուսաստանի ու Վրաստանի միջև որևէ անցակետ։ Ինչ է անելու Հայաստանի Հանրապետությունը։ Հիմնական ապրանքների մեծ մասը, որը Հայաստանի Հանրապետությունն է գալիս, դա գալիս է Լարսով բեռնատարերի միջոցով։ Հայաստանի Հանրապետությունը միակ ելքը, որը ունի, դա օգտագործել Հարևան Իրանի ճանապարհները, բայց Հարևան Իրանի ճանապարհներով էլ երկար չես երթևեկի և դեպի Ռուսաստան դու ընդհանրապես ելք չես ունենալու։ Ռուսաստանի Դաշնության և Վրաստանի միջև տեղի ունեցած պատերազմի արդյունքում Հայաստանը 10 օր զրկվել էր Լարսի անցակետից, ինչը որ քաոս էր ստեղծել Հայաստանի Հանրապետության համար։ Եվ պատկերացնում ենք, որ ինչ կկատարվի, եթե Ռուսաստանը պատերազմում կրի պարտություն, Վրաստանը առաջ կքաշի իր ցանկությունները և այսպես կոչված իրավունքները և ինքն էլ ինչ-որ բաներ կպահանջի, չէ՞ որ եղել է ռուս-վրացական պատերազմ, իսկ Վրաստանը մինչև այսօր Ռուսաստանի Դաշնությանը համարում է իր ամենաառաջնային թշնամին, և այդ թշնամանք կա նաև վրացի ժողովրդի մոտ։ Չնայած նրան, որ Վրաստանում գտնվում են մեծ քանակությամբ Ռուսաստանի քաղաքացիներ, որոնց մեծ մասը փախել է ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքով, խուսափելով մոբիլիզացիայից, Վրաստանում են հայտնվել, ինչպես նաև շատերն էլ Հայաստանում են հայտնվել, և վրացի ժողովրդի համար այս ներհոսքը փող աշխատելու լավագույն արդյունքն է, բայց նրանք չեն մոռանում, թե ովքեր են ռուսները և ինչպիսի վնասներ են պատճառել իրենց։ Վրացիների համար լինի մեկ հնարավորություն, իրենք թքած կունենան թե Հայաստանի շահերի վրա, թե Ռուսաստանի, և իրենք Լարսը կփակեն։ Եվ Լարսում այս վատ վիճակը պայմանավորված է ռուս-վրացական վատ հարաբերություններով։ Ամբողջ իրավիճակը սրված է, լարված է, և այդ իրավիճակին այլևս ելք չկա։ Ռուսաստանի Դաշնությունը շարունակաբար մեծացնում է իր թշնամիների ցուցակը, և բնականաբար Վրաստանը այդ ցուցակում ամենաառաջիններից է, չնայած նրան, որ Վրաստանը մինչև այսօր դա չի արել, սահմաններ չի փակել, բայց ինչ տարբերություն, այդ սահմանները մեկը անանցանելի են բեռնատարերի համար նույնիսկ ամիսներով։ Եվ այդ ամիսներով փակ սահմանների արդյունքում Հայաստանի տնտեսությունը մեծ տուժ է կրում, և իհարկե դրա մեջ ոչ Ռուսաստանն է մեղավոր, ոչ էլ Հայաստանը, դա Հայաստանի պրոբլեմն է։